Պարմարճապետ, ուզում եմ մի հարցի շուրջ խոսել, որ տնտեսության տարբեր ճյուղերի զարգացման մասին խոսալուց անպայման հիշենք առողջապահությունը, որովհետև ամենաճգնաժամային վիճակում առողջապահության ոլորտն է, թե ընթացիկ հարցերը լուծելու և թե կապիտալ զարգանալու, քանի որ հզորություն հենց հիմա դուք էլ մեր ձեր բացման խոսքում, երբ նշեցիք հիվանդանոցային հզորությունների մասին, մենք պետք կանխատեսումները այնպես անենք, որ հնարավոր է այդ հզորությունների կարիքը դեռ երկար ունենանք, ինչպես նաև ընթացիկ խնդիրների մասին, քանի որ փաստացի պլանային վիրահատությունները և այցերը կրճատվելու պատճառով ոլորտը նաև ֆինանսական դժվարությունների առաջակայանելու, և մենք չենք կարող թույլ տալ, որ այդ դժվարությունների պատճառով որևէ բուժհաստատություն, հատկապես խոշոր և խնդիր լուծող բուժհաստատությունները կանգնեն, ասենք, սննկացման կամ փակվելու վտանգի առաջ։ Շնորհակալություն։ Անդորոսյան, նախ ծրագրում կան առողջապահական համակարգի վերազինմանը վերաբերվող առանձին գլուխ, և երկրորդ, այս ծրագրերից նույն կերպ կարող են օգտվել նաև առողջապահական հիմնարկները, այսինքն այստեղ որևէ սահմանափակում չկա, և այո, ձեր նշած օրակարգը նշվում է, բայց այս եկեք նաև կա մի այսպիսի նրբություն, որը մենք պետք է հաշվի առնենք։ Հիմա երբ որ խոսվում է առողջապահական համակարգերի հզորությունների մասին, այսօր աշխարհի ամենաառաջատար առողջապահական համակարգեր ունեցող երկրները կանգնած են կիսակոլապսային վիճակի առաջ։ Այսինքն ես չգիտեմ, սա իհարկե ենթադրվում է, որ կորոնավիրուսից հետո առողջապահական հայեցակարգերի վերանայումներ և վերափոխումներ նույնպես կլինեն, և դա հաջորդ ամենակարևոր հարցն է, կոնցեպտուալ մակարդակում առողջապահական բանաձևերը պետք է կորոնավիրուսից հետո շարունակվեն նույն ձևի գործել, թե արդեն բոլորովին տրամաբանությունը և կառուցվածքը առողջապահական համակարգերի պիտի փոխվի։ Եվ այս առումով մենք քննարկել ենք նաև, որ ենթադրում ենք, որ մենք բյուջեի մասին օրենքում նույնպես որոշակի փոփոխություններ պետք է ունենանք ծախսերի և եկամուտների մասով, բայց դա կարծում եմ առանձին քննարկման թեմա է, ֆինանսների նախարարությունը դեռ 10 օր առաջվանից այդ թեմայի վրա սկսել է աշխատել, ճիշտ է, պարոն Ջանջուազյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ, անպայմանորեն պետք է արտացոլվի բյուջեում, որտեղ հակառակ դեպքում ֆինանսավորման աղբյուրը չի որոշակիացվի, մենք գիտակցելով, որ ներկա փուլում անորոշության աստիճանը այնպիսին է, որ հստակ չափերի վերաբերյալ դատողություն անելը անշնորհակալ գործ կլինի, և ընդ որում դա մենակ մեր համար չի, որ բնորոշ է, ամբողջ աշխարհում ամենահեղինակավոր կազմակերպությունները մինչև ինչ-որ մի պահ սկսած, քանի դեռ չէր ագնացել առաջընթացը դժվարությունների, հրապարակում էին որոշակի կանխատեսումներ, բայց այդուհանդերձ որոշակին միջում է հայտարարված նաև այդ մասում, բայց մի բան ակնհայտ է, որ անցած տարվա հունիսին, օգոստոսին, նոյեմբերին արված կանխատեսումները 2020 և առաջիկա տարիների համար կորցրել են իրենց արդիականությունը, որովհետև հիմնված են եղել մինչ այդ կուտակված վիճակագրական տվյալների վրա, և դրանց համար, այդ կանխատեսումների համար օգտագործվել են դատողությանային համակարգերը, որոնք այն մեթոդաբանությունը, որը ընդունված է եղել մինչ այդ։ Հետևաբար մենք անպայմանորեն պիտի փոփոխություն կատարենք, բայց դա պիտի անենք ընթացս, այսինքն ոչ թե այս պահին իմանալով, թե վերջում մենք ինչի ենք հասնելու, այլ ըստ անհրաժեշտության։ Եվ հիմա մենք մեր ներսում քննարկել ենք ֆինանսների նախարարության և ունենք նախագիծը, այսօր կարծում եմ մենք արդեն այս նախագծերին հավանություն տալուց հետո դա կշրջանառենք, եթե անհրաժեշտ է, որ չորեքշաբթի օրը հենց այդ ֆինանսական միջոցները հասանելի լինեն, ապա մենք կարող ենք հեռակա կարգով նաև կառավարության նիստի ռեժիմով այդ նախագծերը քննարկել և դրանց վերաբերյալ վերաբերմունք արտահայտել, կարծում եմ, որ այդտեղ որևէ խնդիր չկա, որտեղ այս փուլում նրանց կարելի է դիտարկել, որտեղ որպես ըստ էության տեխնիկական բնույթի կամ գործառնական բնույթի նախագծեր, բայց բովանդակությունը դրանց խոշոր հաշվով այն է, որ արկաբջոտային քաղաքականությունը ըստ էության հակացիկլիկ իր տրամաբանությունն է փորձում տվյալ դեպքում իրականացնել և ավելացնել մասնակցությունը տնտեսության մեջ, իսկ ինչ վերաբերում է մեր հիմնարար աշխատանքներին, ապա այստեղ ուզում եմ անպայման հղումանել նաև նրան, որ մեր ընկալմամբ
մենք ըստ էության անելու ենք այն, ինչ որ կառավարության ծրագրով նախատեսված էր։ Ուղղակի դա անելու ենք ավելի արագ եւ ավելի խորը տրամաբանությամբ, որտեվ դա ոչ թե ինչ որ նոր հայտարարություն է, որ հիմա է տեղի ունենում, այլ դա ըստ էության կառավարության ծրագրով արդեն իսկ նախանշված էր եւ հիմա մենք պատրաստ ենք դա անել եւ հետեւաբար մեր որոշումները ենթադրում են, որ կլինեն հավասարակ շրված, ոչ միայն այս իրավիճակով պայմանավորված, նույն առողջապահության բնագավառի պարամարչապետ ձեր վերած օրինակը շատ ցայտուն է, ընդ որում այն երկրներն են, որտեղ որպես օրինակ մենք նախկինում ունեցել ենք մեր համար նույն առողջապահության բնագավառի ծախսեր համախառն ներքին արդյունքի հարաբերակցության իմաստով գնահատվող որպես լավագույններ, բայց դա ըստ էության իրավիճակի լուծում որպես չի ծառայել։ Սա իհարկե չի նշանակում, որ պետք է ուղղությամբ աշխատանք չարվի, բայց պետք է արվի հավասարակ շրված, հաշվի առնելով նաև տնտեսական զարգացման համար անհրաժեշտ գործողությունները։ Շնորհակալ եմ։ Հավելեմ, պարոն վարչապետ, որ ըստ էության ինչ որ քննարկեցինք, ծրագրում արտացոլված է, որովհետև առողջապահական համակարգը հենց համարվում է առաջնային այս իրավիճակում եւ առողջապահական համակարգի վերազինման խնդիրը արտացոլված է ծրագրում որպես նախապատվություն է սպահի եւ ինչ վերաբերվում է առողջապահական մասնավոր համակարգին հասանելիության, ես կարծում եմ ամբողջ գործիքակազմը, որ այսօր պետքա քննարկենք, 5 միջոցառման ծրագրերն էլ վերաբերվում են կամ հասանելի են նաև առողջապահական համակարգին, եթե կա առանցին ճշգրտման խնդիր, իհարկե պետքա ճշգրտել։ Ինչ վերաբերվում է ֆինանսական վերադասավորումներին, հենց ծրագրի 8-րդ կետը վերաբերվում է հենց այդ հարցին, որ այո, մենք պետք է նաև համապատասխանեցնենք գլոբալ ֆինանսական պլանը մեր այս միջոցառումներին։ Շնորհակալից։ Խնդրեմ, պարոն Թունս, ես կարճ արձագանք եմ, պարոն վարչապետ, խոսքը երկու տարբեր ուղղությունների մասին է, որ ես չեմ ասում, որ արտացոլված չի ծրագրում, պարզապես ուզում եմ, որ դրան ուշադրությունը միգուցե մի փոքր բարձրանա մեր բոլորի կողմից։ Առաջինը դա կորոնավիրուսի դեմ պայքարն է, որ հասկանում են, որ միևնույնն է, պետքա տանենք անկախ ամենից, եւ երկրորդը մեր գործող համակարգն է, որ դեռևս ամբողջությամբ ներգրաված չէ պայքարի մեջ եւ հայտնի չի ինչ չափով կներգրավի, բայց մենք ունենք այլ բազմաթիվ խնդիրներ, որոնք որ չպետքա թողնենք անտեսված առողջապահական իմաստով, եւ միգուցե այսօր ընդունվող որոշումներ ազդեն, բայց ես կարծում եմ, որ պետքա առանձնահատուկ առանձին քննարկում կամ առնվազն մոտեցում որդեգրենք հենց առողջապահական գործող համակարգի նկատմամբ, ոչ թե ապագա զարգացող կամ ապագայում ծավալվող հենց այս խնդրի համար, այլ գործող համակարգի նկատմամբ, որովհետև եթե մենք իրան թողնենք ինքնահոսի, ապա մենք հետագայում այդ ճգնաժամը հաղթահարելուց կամ հաղթահարման ընթացքում արդեն ուրիշ խնդիրներ ենք ունենալու։ Շատ լավ, պարոն Թորոսյան, մենք եկեք պայմանավորվենք, որ աշխատում ենք հետևյալ տրամաբանությամբ։ Գիտեք, որ տնտեսական այս հակաճգնաժամային միջոցառումների աշխատանքային խումբ է գործում, որը գործում է ամենօրյա ռեժիմով։ Բոլոր գաղափարները, որոնք հնչում են, հանձնվում են թղթին, առաջարկ, կոնկրետ առաջարկ արվում և մցվում է օրակարգ և քննարկվում է։ Մենք պետք է ուղղակի բանավոր առաջարկությունների տրամաբանությունից տեղափոխվենք գրավոր կոնկրետ առաջարկությունների։ Կոնկրետ առաջարկություն լինում է, քննարկում ենք, խմբագրում ենք, լրամշակում ենք և որոշումները ընդունում ենք ու գնում ենք առաջ։ Այսինքն եկեք պայմանավորվենք, որ տրամաբանությամբ ենք աշխատում։ Համեցեք, պարոն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Թորոսյանի հարցը իհարկե միգուցե որոշ մասով, վերազինման մասով միգուցե առնչվի այս ծրագրերի հետ, բայց եթե խոսքը գնում է ընթացիկ կարողությունների պահպանման, մեր ընթացիկ հենց կորոնավիրուսի դեմ պայքարի շարունակական արդյունավետ իրականացման մասին, ես կարծում եմ այս հատվածը, այսինքն այն հիվանդանոցները, որոնք որ մեզ համար առաջին անհրաժեշտության են, թեկուզ զուտ այս պայդրության պահպանման տեսանկյունից, մենք այլ լուծումներով շատ արագ կկարողանանք այդ կարողությունները պահպանել և իրենց ընթացիկ խնդիրները անպայմանորեն կլուծենք անկախ նույնիսկ այս ծրագրերից, որովհետև դա մի փոքր նաև կապված է հենց կոնկրետ կորոնավիրուսի հետ։ Եվ գրավոր առաջարկների մասին երկու կարծում եմ գրավոր առաջարկ արդեն իսկ հղվել է առողջապահության նախարարությունից երկու միջազգային ծրագրերով, մեկը Ասիական զարգացման բանկի, մեկը
համաշխարհային բանկի ծրագրերով, պետք է խնդրեմ այդ վերաբաշխման երկու ուղությունների վրա էլ պարոն Գրիգորյանի հետ մի փոքր ավելի ինտենսիվ աշխատենք, որպեսզի այդ վերաբաշխումները իրականացնենք ESPA-ի կարիքները հոգալու համար։ Շատ լավ,